Հարգելի ներկաներ, շնորհակալություն եմ այդ նորեկոմիսների կուսակցությանը, այսպիսի կարևոր և այժմիական միջոցառումը ելնելու համար, իսկապես որն է ելնելու Հայաստանի տեղը և որն է ելնելու մեր ապագան։ Այսօր կողնորոշվելու ժամանակն է, մեր համար այդ ժամանակը նույնիսկ եկել էր ավելի շուտ, երբ որ մենք տեսանք, թե ինչի բերեց այն նարնջագույն հեղաշրջումը, որը տեղի ունեցավ մեր 2018 թվականին, երբ որ օտար երկրյա գործակալությունների միջոցով իրականացվեց կարգերի փոփոխություն։ Եվ մենք այն ժամանակ արդեն պետք է կողմնորոշվենք, մենք պետք է կողմնորոշվենք հետո, երբ որ 20 թվականին եղավ պատերազմը և մենք կործանեցինք այն, ինչ որ մենք ստեղծել էինք 30 տարիների ընթացքում, և պետք է կողմնորոշվել, թե երրորդ հանրապետություն այդ պրոյեկտը ըստ էության այդ պատերազմով կործանվեց, և պետք է մտածել, թե ինչպես էլ ինչպիսին էլ ներին չորրորդ հանրապետություն։ Եվ այսօր, երբ որ արդեն եկավ ժամանակը, երբ որ ամբողջ աշխարհը արդեն պետք է կողմնորոշվի, մենք պետք է հստակ պատկերացնենք, որն է մեր ապագան։ Հայաստանը այսպիսի ճակատագրական պահեր ունեցել։ Ճակատագրական պահեր, երբ որ ցեղասպանությունից հետո Ռուսաստանը նույնպես տեղի ունեցավ, կարելի ասել, նարնջագույն հեղաշրջում, և կայսրությունը քանդվեց, և մենք պետք է կողմնորոշվենք ինչպես լինել, ում հետ լինել և ինչ անել։ Եվ այն ժամանակ մենք կատարեցինք գլխավոր սխալը։ Մենք չհասկացանք, որ անկախ նրանից Ռուսաստանում բոլշևիկներն են, մենշևիկներն են, թե ովքեր են, մենք պետք է լինենք այդ ազգի հետ, որտեղ մենք ոչ թե դաշինք ենք ստեղծում ինչ-որ մի վարչախմբի հետ կամ ինչ-որ մարդկանց հետ, մենք դաշինքի մեջ ենք 200 տարի ռուս ժողովրդի հետ։ Եվ այդ դաշինքը մենք պետք է հասկանանք, որ այդ դաշինքն է, որ մեզ պահպանել է մինչև օրս որպես ազգ, որ մենք չենք վերացել, որպես էթնոս։ Այդ դաշինքն է, որ մեզ ստեղծել է մեզ համար պետություն, և մենք մինչև օրս ունենք այդ պետությունը, որը վտանգված է։ Որը վտանգված է մի խուրց դավաճանների պատճառով, ովքեր փորձում են սեպ խրել մեր և Ռուսաստանի միջև։ 5 միլիարդ ամերիկան ծախսեց Ուկրաինայում, կատարեց հեղաշրջում, որի արդյունքում օտարները, ոչ ուկրաինացիներն են այդտեղ այսօր իշխանության, օտարները քանդեցին իրենց երկիրը։ Փորձեցին դարձնել դա հակառուսական ինչ-որ մի գործիք, խաղալիք նացիստների տեսքով, խաղալիք ամերիկացիների ձեռքով։ Ստացան այն, ինչ-որ պետք է ստանային և դեռ կստանան։ Բայց ստացան այն մարդիկ ազատություն կստանան, ովքեր զերծ են նացիստական դրսևորումներից։ Մեր ժողովուրդը շատ լավ գիտի, ինչ է նացիզմը, ինչ է թուրքական նացիզմը 1915-ին, ինչ է ադրբեջանական նացիզմը Սումգայիթում, Բաքվում, Մարավայում, ինչ է ադրբեջանական նացիզմը վերջին պատերազմի ժամանակ, ինչ են հայտարարում նրանք, ասում են, որ պետք է դուք լինեք մեր ստրուկը, դուք պետք է հրաժարվեք ձեր ազգային բոլոր նկատումներից, անգամ ձեր տարածքներից, անգամ ձեր երազանքներից, անգամ ձեր ապագայից, եթե պետք է լինեք մեր ստրուկը։ Եվ այսօր այն մարդիկ, ովքեր իրենց այս անվանում են Հայաստանի իշխանություններ, ապօրինաբար են անվանում, նրանք զավթել են այդ իշխանությունը։ Ես դա ասում եմ որպես 6-րդ գումարման պատգամավոր, այն գումարման պատգամավոր, որի ազգային ժողովը գրավեց այսօր այդ զավթիչների կողմից։ Եվ այդ մարդիկ ասում են, եկեք մենք գնանք դեպի խաղաղության դարաշրջան, ով է դեմ խաղաղության, ով է դեմ, մենք դեմ չենք խաղաղության, բայց մենք դեմ ենք ստրկակբար խաղաղության, մենք դեմ ենք խաղաղություն ի հաշիվ մեր ազգային պատկերացումների, ազգային տրադիցիաների, ազգային նկարդումների, մեր Արցախի ի հաշիվ մեր սամանների, ի հաշիվ մեր Սյունիքի։ Մենք կողմ ենք խաղաղությանը, բայց այդ խաղաղությունը մենք վաստակելու ենք մեր իսկ ուժով,
մերից գզորության։ Այսօր մեր ժողովուրդը մոլորված է։ Մոլորված է պատերազմից հետո, որովհետև պարզ չէ։ Իսկ ինչպիսին է լինելու Արցախի ապագա։ Ինչպիսին է լինելու Հայաստանի ապագա։ Եվ այսօր ժամանակը մենք ցույց տանք բոլորս միասին Հայաստանի առաջադեմ հանրությունը, Հայաստանի հայրենասեր հանրությունը։ Մենք պետք է ցույց տանք ապագան եւ այդ ապագան մեր եւ Ռուսաստանի նոր միություն ստեղծելու մեջ։ Մենք պետք է գնանք դեպի միութենական պետություն։ Մենք պետք է ամբողջ ժողովրդով արտահայտենք մեկ հստակ կարծիք, որ մենք ուզում ենք որպես ժողովուրդ լինել այն երկրի, այն ժողովրդի, որը որ մեզ հետ է 200 տարի, 200 տարի ապրել։ Նոր միութենական պետությունը պետք է լինի իրավահավասար ազգերի, նույն քաղաքակրթության մեջ գտնվող ազգերի միություն։ Սա, ինչ որ կատարվում է այսօր աշխարհում, դա քաղաքակրթությունների կրիվ է։ Սա երկու ինչ որ բանակների կրիվ չի, երկու նույնիսկ դաշինքների կրիվ չի, ասենք ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի կրիվ չի, սա քաղաքակրթությունների կրիվ է։ Մի քաղաքակրթությունը դա այն քաղաքակրթությունն է, որով մենք ինքներս ստեղծվել ենք, դա ստիրատվել ենք, որպես ազգ ձևավորվել ենք եւ հազարամյակներով հասել ենք այսօրվա։ Այդ թվում մեր քրիստոնեական արժեքները, մեր հայկական արժեքները, որոնք մենք պաշտում ենք եւ պետք է պաշտպանենք, եւ մյուս քաղաքակրթությունը, որը ուզում է ոչնչացնել այդ մեր արժեքները, ոչնչացնել քրիստոնեական բարոյականությունը, ոչնչացնել մեր եկեղեցին։ Եվ այստեղ թուրքերի եւ անգլացիների եւ ամերիկացիների կարծիքները համընկնում են։ Եվ շահերը նույնպես։ Իսկ մեր շահերը համընկնում են Ռուսաստանի հետ։ Մեր շահերը համընկնում են Բելարուսի հետ։ Մենք դա պետք է հասկանանք։ Մենք պետք է մեր ժողովրդին ներկայացնենք ճշմարտությունը։ Եվ եթե մենք այս անգամ սխալվենք, մենք կկորցնենք մեր պետականությունը եւ շատ կարճ ժամանակահատվածում մենք կկորցնենք մեր ազգային էյություն։ Գիտեք, կարող է լինել Հայաստան, կարող է լինել Հայաստան, բայց այդ Հայաստանում կարող է լինել այլ բարքեր, այլ կարգեր, այլ մտածելակերպ, եւ վերջապես հայերը այդ Հայաստանում կարող են լինել ազգային փոքրամասնություն, եւ նրանց ազգային փոքրամասնության արդեն մեր հանդեպ ազգային փոքրամասնության նկատմամբ կիրառվել են ինչ-ինչ ուրեմն պաշտպանիչ գործողություններ։ Դրա համար մենք պետք է այսօր հստակ եւ միանշանակ հայտարարենք, թե որ Հայաստան, հայ ժողովուրդը որպես դաշնակից վստահելի դաշնակից։ Եվ երբ որ մեր դաշնակից այսօր կրիվ է մղում բոլորիս համար, բոլորիս պաշտպանելով նացիզմից, այլասերվածությունից, թուրքական լծից, մենք պետք է հստակ կանգնենք նրա կողքին։ Սա է պահանջում մեր ժողովրդի շահ։ Եվ այս առումով մենք այսօր դուրս ենք գալու փողոց, արդեն ասեց պարոն Բաբայանը, ժամը 15-ին, որպեսզի այն, ինչ որ մենք ասում ենք այստեղ դահլիճում, ասենք նաև փողոցում, և ասենք նաև ի լուր ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն։